Սիրելի Աստծո ժողովուրդ, ուրեմն բարև բոլորիդ։ Տերս թող օրհնե մեր այսօրվա հիանալի օրը։ Փառք Աստծուն, Տերս այնքան մեծ ուրախություն է լցրել մեջս, որովհետև Աստվածը միշտ հավատարիմ է։ Աստված միշտ մեր կողքը կանգնած է։ Աստված միշտ կուտա մեզի այն ինչ որ մեզի պետք է, ինչ որ պետք չէ կվերցնե մեզնից։ Օրհնյալ է Տիրոջ սուրբ ու հզոր անունը։ Երբ բնական նոր Տերս տարավ բավականին երկար ժամանակ աղոթքի մեջս լցրեց ուրախություն ու այնքան կսկամ Տիրոջ ներկայությունը իմ կյանքիս մեջ, որ իրականում Տերը հավատարիմ է, միշտ իմ կողքս է, միշտ իմ աղոթքներս կլսե ու ամեն ժամանակ ինքը իմ հնազանդությանս համար ինձ կօրհնե ու թևերս վեր կբարձրացնե, կողքիցս կհեռացնե այն մարդկանց, որոնք որ կրնան կոտրեն ինձ ու իմ կողքս կտնեն մարդկանց, որոնք որ իրականում իմ թևերս բարձրացնողներ են։ Փառք Տիրոջս ամեն ինչի համար, թող Տերս փառավորվի հավիտյան։ Տերս այս խոսքն է ինձ տվել շատ շուտվանից, որ նորսավ ընթերցեմ իմ ծառայությունս, իմ կանչս Տիրոջ մեջ։ Եսայա 60-րդ գլուխը. Ելիր, լուսավորվի, քանի որ քո լույսդ եկավ։ Ու Տիրոջ փառքը քո վրայդ ծագեցավ։ Քանի որ ահա խավարը, երկիրը ու մարախուղ ազգերը պիտի ծածկե, բայց քո վրադ Տերը պիտի ծագի։ Փառք Տիրոջս, որ Տերը իմ վրաս պիտի ծագի։ Տերը քո վրադ պիտի ծագի։ Եվ նրա փառքը քո վրադ պիտի երևա։ Ազգերը քո լույսիդ պիտի կան ու թագավորները քո վրադ ծագած պայծառությանը։ Եթե դու Տիրոջն ես, քո վրադ այնքան լույս պետք է եղնի, որ ազգերը պիտի կան։ Ու ես կհիշեմ այն խոսքը, որ Տերս ինձ իմ մամայիս մահից հետո տվեց սավ, ես ամբողջ ազգերը կփռեմ ոտքերի տակ, ամբողջ աշխարհը, մենակ իմ երեխեքիս հոգ տար։ Ու այս խոսքի կատարումը ես այսօր կտեսնեմ, կսե ազգերը քո լույսիդ պիտի կան ու թագավորները քո վրա ծագած պայծառությանը։ Ես այնքան կզգամ Տիրոջ հզոր ներկայությունը իմ կյանքիս մեջ, թե ինչը ամեն ինչը կենե իր սուրբ կամքի պես, որ հանկարծ Տիրոջ զորությունը քիչնու կմծնեն աղոթքի ու շատ հարցերի ճիշտ ու հստակ պատասխաններ կուտա, ինչպես նաև ինձ կզորացնի, որ ես իր կամքը կատարեմ անշեղ։ Փառք Տիրոջս, որովհետև ամեն ինչ այնողը Տերն է, իմ միջիցս Տերն է այնողը, իր շնորհքը ու զորությունը միշտ ինձի հետ է։ Թող փառավորվի Տերս հավիտյան ծեր բոլորիդ կյանքերում էլ։ Աչքերդ վերցրու բոլոր տիկդ նայե, ամենքը կհավաքվին ու քեզի կուգան։ Այո, Աստված այս խոսքն է տվել, աշխատել եմ շատ շատերի հետ ու բաց եմ թողել, որպիսի էշտան անառակ որդու նման ու հետո շատ շատերի ձեռքով անցնելուց հետո հասկանան, թե ինչքան մեծ սեր ու հոգատարություն էր դրել Տերը իմ մեջս իրանց նկատմամբ, բայց շատերը չգնահատին, բայց Տերը կխոստանա, որ իրանք անառակ որդու հետ պես ետ պիտի վերադառնան ու թեգուս ուզենան ծառա եղնին, ու ես ինչը պիտի իրանց մատներին մատնիկ տնեմ ու ընդունեմ իրանց վերադարձը։ Ամենքը կհավաքվին ու քեզի կուկան, քու տղակներդ հերվից պիտի կան ու քո աղջիկներդ գրկիդ մեջ մանուկների պես պիտի տարվին։ Ամեն Տերս թող փառավորվի հավիտյան, օրհնյալ է այն մարդը, ով որ կվերադառնա Տիրոջ անունից։ Այն ժամանակ պիտի տեսնես ուրախանաս ու սիրտդ պիտի ուրախանա ու ցնծա, քանի որ ծովի առատությունը քեզի պիտի դառնա, ազգերի հարստությունը քեզի պիտի կա, ուխտերի երամակ ու մադյամի ու քեփայի տաճիկ ուխտերը քեզի պիտի ծածկեն։ Այ Աստված ստեղ է իր օրհնությունները կխոստանա, որ մեծ օրհնություններ պիտի տա իր երեխուն, որովհետև ես միշտ Տիրոջը կսպասեմ։ Ուխտերի երամակ ու մադյամի ու քեփայի տաճիկ ուխտերը քեզ պիտի ծածկեն, ամենքը Սաբայից պիտի կան, ոսկի ու կնդրուկ պիտի բերեն ու Տիրոջ փրկությունը պիտի ավետեն։ Կեդարի բոլոր հոտերը քու քովը պիտի հավաքվին, անուն ապոյթի խոյերը քեզ պիտի ծառայեն, նրանք իմ սեղանիս վրա պիտի ելնեն, ու տունելու զոհ լինելու իմ աղոթքիս տունը պիտի փառավորեմ։ Իր աղոթքի տունը դիք ես եմ, իր աղոթքի տունը դիք դու ես։ Ու հիշեք, Տերը այս խոստումը տվել է ինձ, ու այսօր ես իրան կատարումը ինքան հզոր ձևով կտեսնեմ։ Փառք Տիրոջս,
Փառք Տիրոջս ամեն ինչի համար։ Թող Տերը փառավորվի հավիտյան, թող Տիրոջ հզոր անունը փառավորվի հավիտյան, թող Տիրոջ անունը փառավորվի ազգից մինչև ազգ, թող բոլոր եկեղեցիների մեջ իջնի կատարյալ միաբանություն, օրհնություն ու սեր, որովհետև Տերը հավատարիմ է բոլոր մարդկանց, ովքեր հավատարիմ են իրան։ Տերը միշտ այն մարդկանց կողքին է, ովքեր որ կլսեն իր ձայնը, եւ ինձ ուղարկողը Հայրը ինձ հետ է, ինձ մենակ չթողեց, որովհետև ես միշտ նրան հաճելի բաներ եմ անում, գսե Հիսուսս Հովհաննեսի 8:29-ի մեջը։ Եթե դու էլ Աստծուն միշտ հաճելի բաներ կենես, միշտ պատրաստ ես քո եսը տնես ու Աստծու հետևից եշտաս, հիշե Աստված միշտ քեզի հետ է։ Ինչի Աստված մեր կողքը չէ, ինչի Աստված շատերի կողքից կհեռենա։ Միթե քսե, ստեղ ինչ քսե։ Նաև այս խոսքն ենձի տվե, նայ Երեմիայի 1:10 խոսքը, այսօր կտանի Տերս, որպեսզի ինքան մեջս ուրախություն, ցնծություն, ազատագրություն է բերեմ։ Ուրեմն կսե Երեմիա 1:10-ի մեջը, նայ ես այսօր քեզ ազգերի վրա ու թագավորների վրա կայնեցրի, որպեսզի խլես ու փլցնես, կորցնես ու ավիրես, նաև շինես ու տնկես։ Աստված ընձի կանչել է, որպեսզի որտեղ որ կմծնե, քանդեմ հինը ու կառուցեմ նորը։ Նորը կառուցեմ իր սուրբ ու հզոր կամքի պես։ Ու մի կարդանք Եսայա 40:13-14 խոսքը, նաև կսե ով քննեց Տիրոջ հոգին ու նրա խորհրդակից լինելով ուղություն տվավ, նա որին խորհրդարցրեց, ով նրան իմաստություն տվավ ու դադաստանի ճամփեն սովորեցրեց, ով նրա գիտությունը սովորեցրեց ու իմաստության ճամփան ճանաչեցրեց։ Ահա ազգերի թույլի կաթած կաթիլի պես են, ազգերը թույլի կաթած կաթիլի պես են, ու կշերքի մեջ մանր փոշի պես կսեփվին, ահա կղզիները ցրված փոշի պես են, Լիբանանը կրակի համար բավական չէ, ու նրա անասունները ողջակեզի համար բավական չեն, բոլոր ազգերը նրա առջև ոչնչի պես են, ու ոչինչից պակաս ու նայնություն կսեփվին։ Ուստի դուք Աստծուն որին կնմանեցնեք, ու նա ինչ նմանության հետ կփաղդադեք։ Ազգերը կաթիլի պես են։ Աստծու համար անհնարին ոչինչ չկա։ Աստծու մեջ դժվարություն, խնդիր չկա։ Ամեն հարցի լուծում տվողը Տերն է։ Թող Տերը սփառավորվի հավիտյան։ Գիտեցի, Տերը այս պահին կխոսա քեզ հետ։ Քու խնդիրներդ լուծողը ես եմ։ Հերիք է քու խնդիրներդ մտածես որ դու լուծես ու չես կնա լուծես, որովհետև քու խնդիրը տուրնձի ես կլուծեմ։ Մատթեոս 11:28-29-ի մեջ ինչ կսե։ Եկեք ինձի, բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, ու ես ձեզ պիտի հանգչեցնեմ, իմ լուծս քաղցր է ու իմ բեռս թեթև է, ու այդ տալով հանգստություն պիտի գտնիք։ Դուք տվեք Աստծուն ձեր լուծը, Աստված կհոգա ձեր բոլոր կարիքները։ Փառք Տիրոջը, այս խոսքերը որ նոր եսօր այս պահին տվեց, ովքեր որ իրանց հարցերի պատասխանները ստացան, գրեք մեկնությունների մեջ, բաժանորդագրվեք այս ալիքի մեջ, տարածեք այս տեսանյութերը, որովհետև Տիրոջից շատ խոսքեր պետք կա։ Տերս եսօր շատ բաներ փոխեց իմ մեջս, մաքրեց, սրբեց ու կկանգնեցնե ազգերի վրա, շատ արդեն այցելություններ պետք է ենեմ, շատ տեղեր պետք է շտամ, որովհետև Տերը պատրաստել է հզոր գործի կնձի իր փառքի համար, որպեսզի քանդվի սատանայի բոլոր կառույցները ու նորը կառուցվի Աստծո սուրբ կամքի պես։ Սիրելիներ, չկա սխալ եկեղեցի, կա սխալ ուսմունքներ։ Մենք պետք է աղոթենք, մեկս մյուսիս կողքը կանգնենք, որպեսզի քանդվի սխալ ուսմունքները կառուցվի նորը ու եղնենք միաբան, բոլորս ծառայենք հոգով ու ճշմարտությունով, քանի որ Տերը այսպիսի երկրպագողներ կուզե։